Գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների իրավական ինքնագիտակցության մակարդակը բավականին ցածր է։ Որպեսզի մենք կարողանանք սկսել արդյունավետ պաշտպանել մարդկանց իրավունքները, նախև առաջ քաղաքացիները պետք է իմանան, որ ունեն այս կամ այն իրավունքը, եւ դա իմանալուց հետո նոր կարող են հասկանալ, որ խախտվել է իրենց տվյալ իրավունքը։ Այս առումով իսկ կարևոր է համարում նաև իրավագիտակցության ուղղված միշտ միջոցառումների իրականացումը։ Մարդու իրավունքների պաշտպանի դիմերը ոչ աշխատանքային օրերի եւ ժամերի պետք է լինի անվճար։ Ինչդեռ ներկայումս իրավիճակը այլ է։ Առաջարկում եմ իմ տեսլականի մեջ պատկերացնում եմ, որպեսզի օրենսդրական բարեփոխումների, ներքին իրավական ակտերի կամ համագործակցության հուշագրերի շրջանակներում պետական մարմինները ձեռք բերեն պարտավորություն քաղաքացիներին տեղեկացնելու, որ իրենց գործունեությունը կարող է բողոքարկվել համապատասխան պետական մարմնում, տեղեկացնեն ինչ եղանակով կարող է բողոքարկվել որ դեպքերում, որովհետև ցավոք այսօր Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներ չգիտեն, որ անգամ գոյություն ունի նման ինստիտուտ։